լեզու գտներ Թրամփի թիմի հետ իր ուզած մակարդակով։ Ինչ որ այնտեղ գնում է երկխոսություն, բայց իր ուզած մակարդակով չկարողացավ։ Չկարողացավ Իսրայելի միջոցով շատ մոտիկանալ։ Հասկացավ, որ պետք է գնա Չինաստան, որ երբ որ պահը գա, որ Չինաստանի միջոցով պաշտպանվի։ Ալիևը բավական ճկուն քաղաքականություն է վարում, բայց այդ օրինակը ցույց է տալիս ինչքան դժվար է իրանց։ Մենք Չինաստանի հետ պարզ է, պետք է աշխատենք, դա շատ նորմալ է, ամբողջ աշխարհը աշխատում է Չինաստանի հետ, բայց Հայաստանը այդպես պրիմիտիվ իմաստով կարիք չունի վազել այն կողմ, այս կողմ, քանի որ մենք աշխատում ենք Միացյալ Նահանգների հետ եւ Եվրոմիության հետ լրջագույնս, սկսեցինք աշխատել ամբողջ աշխարհի հետ, ընդհուպ արաբական աշխարհ, մուսուլմանական աշխարհի հետ հիմա լավ էլ աշխատանք է գնում։ Միտքս նրա ինչում է, նրանում է, որ այս անսպասելի առանձին դեպքերում քայլերը Ադրբեջանի կախված են նրա հետ, որ իրանք հասկանում են, որ պատասխան կտան իրանց հանցագործությունների կատարված Արցախահայության դեմ եւ Հայաստանի դեմ։ Ու հիմա այդ բաների մեջ են, մանևրերի մեջ են։